Իսկ այս աղանդավորներից, ովքեր այսօր քարոշչություն են անում, որ լավ է սա, սրանց ես բոլորին աղանդավոր եմ կոչում։ Աղանդավորները կեղծ հովիվանուն են վերցնում իրանց վրա ու հարստահարում են միամիտ մարդկանց։ Լսի, Թուրքիան քեզ ընդունել է որպես սել, ճռացող։ Եվ դուք ներողություն եք խնդրում, շնորհակալություն եք խնդրում ադրբեջանցիքի, Շուշին հանձնվել է։ Հադրութը հանձնվել է։ Մարտերով չի վերցվել, հանձնվել է։ Եթե Օնիկ Գասպարյանին նեղացնեն, Օնիկ Գասպարյանը կխոսի այն, ինչ որ չի խոսում։ Ջալալին նեղացնեն, Ջալալը կխոսի այն, ինչ որ չի խոսում։ Գիտակցաբար մեղք են գործել ու գիտակցաբար մեղք են գործում, որը մահացու մեղքը, ներում չկա։ Անգամ Աստված չի ներում գիտակցաբար մեղք գործողին։ Իբր թե հեռախոսը դրեց ականջին, որ Ջալալի հետ խոսի, մի 20 մետր հեռացավ այն կողմը ու այդ դեպքը պատահավ, հենց թութակներում։ Մտադրություն չի էլ է երբևէ Ռուստամը պատերազմի դաշտը լքի, կա ինչ-որ կա գոնիբուտ Նիկոլի տեսնի։ Արգելված է խոսել Արցախի մասին։ Արգելված է։ Լավ բան չի լինելու։ Ամբողջ աշխարհը լավ բան չի տեսնում։